Ընկերներ ջան, բարի լույս բոլորիդ, Քրիստոս ծնավ և հայտնեցավ մեզ և ձեզ մեզ ավետիս, ուրեմն այս սուրբ օրով մենք ստեղ հավաքվել ենք, որպեսզի թույլ չտանք Նիկոլ Փաշինյանի մուտքը, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի, չգիտեմ ինքը այդքան բականք կգտնվի, որ փորձանի գա թե չէ, բայց մենք թույլ չենք տալու իրան, դա միանշանակ։ Այդ մեկ հիմա այն ինչի մասին խոսքեի տվել, խոսեի երեք, Տեր Սահակը, այդ տխրահրճակ ինքնակոչ քահանան, ով Facebook-ից դուրս ոչինչ չունի, ուրեմն նրա երկու կոչերին հարձագանքել ենք մենք, իբր թե նա ունի մարդկանց բանակ, ովքեր պատրաստ են հարձակվել եկեղեցու վրա, ովքեր ինչ-որ ակցիաներ կանեն եկեղեցու բակում, նրա առած երկու կոչերի ժամանակ էլ բնականաբար ոչ մեկ չեկավ։ Տեր Սահակը կարգալույծ է արվել 2004 թվականին, նա ոչ մի դպրանոց չի սովորել, նա ճեմարաններից ոչ մեկում չի ուսանել, նրան քահանա են ձեռնադրել 1990-ականների վերջին, 2000-ների սկզբին Տեր Սահակը որոշել է, որ պետք է ինքը իր գլխու հելնի ու գնա Ռուսաստան, իսկ եկեղեցին կառույց է, որտեղ յուրաքանչյուր քահանայի համար որոշվում է ծառայելու վայր, ոչ ոք չի կարա ինքնագլուխ գնա, և այդ իր արած ինքնագլուխ քայլից հետո նրան կարգալույծ են արել։ Այդ մեկ։ Հաջորդը, նրա ես ուշադիր ուսումնասիրել եմ նրա էջը, նրան այդ կոմենթողների բանակը, ուրեմն երեկ միկին գրել էր, ասում է Տեր Սահակ, ասում է ես ամենտեղ նայում եմ, այդ ձեր ասած ակցիաները միայն խոսքեր են, մարդկանց չեմ գտնում, լուրերով չեմ գտնում, այծյոց, մորքուր, որտեղից գտնես, չկան այդ մարդիկ, գոյություն չունեն, գոյություն ունեն կիսվողներ, հարյուրավոր, որոնք ոչ իրական մարդիկ են, ֆեյք էջեր են կամ լոսում ծվարած ինչ-որ չոլկիստների բանակի ներկայացուցիչներ, որոնք չեն կարող բնականաբար եղանակ փոխել։ Այդ ինչ վերաբերում է Տեր Սահակին, հիմա հաջորդը, ինչ վերաբերվում է մարմնավաճառ կանանց, ովքեր որ այդ ամեն ինչը լայքում տարածում են, ինչ եմ ասում մարմնավաճառ, ուրեմն Ավետ Օրձյանին կհիշեք, մարդ, ով հերոսը տվել էր իր կնոջ ձեռքը ու հայհոյելով թքեց վեհապարի ելույթի ժամանակ իր տան հեռուստացույցի վրա, ուրեմն Ավետ Օրձյանի մայրը հայտնի կոմենթուհի է, բազմիցս ընդգրկվել է Անտիֆեյք ԵՄ-ի այդ կանանց ցանկում, ես եթե ցանկացողներ կար անձապես ճանաչեն նրան, գրեք ինձ, ես անպայման կփոխանցեմ նրա տվյալները, կմտնեք կտեսնեք թե ինչ կոմենթներ է գրում այդ կինը։ Այդ դրա համար էլ ես ասում եմ մարմնավաճառ, որովհետև ինքը վաճառում է իրեն, Ավետ Օրձյանի մայրը վաճառում է իրեն Նիկոլ Փաշինյանի գահը պահելուն, և դրա դիմաց ոչ մի բան չի ստանում, ոչ մի բան, այդ է դրանց պատկերը, իրանք դրանից ավելին չեն կարող։ Հիմա ինչ վերաբերում է ամենակարևորին, ինչի չկա այլևս նոր Հայաստան, նոր հայրապետ շարժումը, ուրեմն չի էլ լինելու, նրանք այլևս երբեք մուտք չեն գործելու, նրանք այլևս գլուխ չեն բարձրացնելու եկեղեցու դեմ, պատճառը
Ուրեմն 2018 թվականին, երբ նրանք ակտիվացել էին մեր իշխանության անմիջական հրահանգով, ոստիկանները նրանց չէին ձերբակալում, իսկ նրանց արածը ոչ այլ ինչ էր, քան խուլիգանություն, նրանք այնքան լկտիացան, այնքան լպիրշացան, որ կարողացան օրերից մի օր, կհիշեք, տեսանյութերը փնտրեք, կգտնեք, օրերից մի օր մուտք գործել վեհարան. Նրանք մուտք գործեցին վեհարան, ոստիկանները չկարողացան, ոչ թե չկարողացան, այլ նրանց հրահանգ էր տրված ոչ մի հակազդող քայլ չանել, ընդամենը ուղեկցում էին նրանց, մեղչում էին այդ տղեկը, իրանք շատ լավ հասկանում էին ինչա կատարում, բայց իրանք անմիջական հրաման էին ստացել, որ ինչ ուզում են, իրանք անեն, հանկարծ մեկին մատով չկտնեք, չի լինելու բերման ենթարկված, չի լինելու ձերբակալված, չնայած նորից եմ կրկնում, դրանց խումբը խուլիգաններ էին, ու ոբշմ, ինչ որ այն, ներս մտնելուց հետո վեհապարը թույլ է տալիս այդ նոր Հայաստան, նոր Հայրապետ շարժման անդամներին գիշերել վեհարանի ընդունարանում, ասում եմ, մնացեք, դրա միջ կլինի, ուրեմն սրանք մնալուց հետո ինչ են անում ամբողջ գիշեր, այնքան հիմար են, չեմ պատկերացնում, որ այնտեղ տեսահսկող սարքեր կա, ունի անվտանգության աշխատակիցներ, որոնք այդ մարդկանց չեն կարա թողեն այնտեղ, որ նրանք ավիրեն այդտեղը, իրենք պահում են իրանք շատ լկտի ձևով, անում են ամենավերջի լկտիությունները, չեմ ուզում մանրամասնեմ դրանից ավելին, որովհետև այդ տեսանյութերը տեսել են անվտանգության աշխատակիցները ու միանգամից զգուշացրել են ներկա գտնվողներին, որ ձեր այս պահվածքը արդեն իսկ տեսաձայնագրված է, այդ դեպքից հետո նրանք կորում ու կորում են, փորձեք գտնել որևէ ապացույց, որ նրանք գոյություն ունեն 2018 թվականի դեկտեմբերի վերջից հետո, օրը կոնկրետ չեմ կարա հիմա նշեմ, դեկտեմբերի ասենք 28-ից հետո գոյություն չունեն, չկան նրանք, եթե հիմա ծլեն ինչ-որ նոր մարդիկ, որոնք նոր անվան տակ կփորձեն հարցակվել եկեղեցու վրա, խնդրեմ թող փորձեն հարցակվել, բայց այդ շարժումը չկա, այսուհետ ընկերներ ջան, չեմ արձագանքելու այդ Տեր Սահակի կոչերին, որովհետև այս մի քանի օրը ինձ բավական էր հասկանալու համար, որ ինքը օդ է, ինքը գոյություն չունի, ինքը տենց Եվրոպայում, որը եվրոպական որևէ երկրում իր տանը նստած գրում ու գրում է ընդամենը, ոչ ավելի, դրան արձագանքելու կարիք չկա, բայց հավատացած եղեք, եթե որևէ մեկը փորձի ոտնձգել եկեղեցու հանդեպ, միանշանակ պատրաստ կանգնացենք, հիմա էլ անհամբեր սպասում ենք Գերագույն գլխավոր հրամանատարը գա, խայտառակենք իրան մի հատ, ստանա իր բաժինը, որովհետև նորից եմ նշում, իր անմիջական թույլատվությամբ է եղել եկեղեցու վրա հարձակումները, լավ մնացեք։